Մենք ունենք, այսպես ասենք, հա, կամ ցանկացած ուժի ու իր կոշտ էլեկտորատը, որը միշտ իր հետ է, ցենց տասնյակ տարիներ շարունակ, որը կարելի է հա գնահատել մոտավորապես մեր դեպքում մոտ 1.5-2 տոկոս բան, ընտրազանգված, բայց ցանկացած ուժ ունի նաև պոտենցիալ ընտրազանգված, որովհետև կան մարդիկ, որոնք կոշտ էլեկտորատներից դուրս են, իրենք ամեն անգամ կարող են տարբերակվող որոշում կայացնեն, մի օր էս ուժին են քվեարկում, որովհետև տեսան ինչ որ իրանց համար համակրելի լիդեր կամ տեսան համակրելի ծրագիր, մի օր այլ ուժի օգտին են քվեարկում։ Հիմա այդ ես համարում եմ, մենք պոտենցիալ մեծ էլեկտորատ ունենք, որովհետև մենք հիմա նորացված թիմով ենք մտնում խաղի մեջ, մենք ունենք բավականին լուրջ ծրագիր։